Էլ ախպեր ջան, այստեղ բացահայտ կոռուպցիոն սխեմա է աշխատում, այս իշխանությունները իրանք մեջ ունեցվածքի վերաբաշխում են անում ու այդ ճանապարհով, շենքեր սարքելու ճանապարհով մեծ փողեր են լվում։ Չկա 4-րդ տարբերակ չկա։ Կամ կոպիտ ասած զորով փայա մտե շիշ բռնողի աղբերը, շիշ բռնողի հետ միասին, որտեղ են տենում ենք բաց աղբյուրներից, որ այս մարդը փող տնօրեն է ճակերտավոր, փաստացի ավելի շուտ։ Կամ ախպեր ջան, այս հոլդինգը ուղիղ օքեյ ելնելով սրանց այդ աշխատում է այդ բանի վրա, իրանք էլ այնտեղ ավականիում փայեր, ասեք չեմ կարծում մի հատ ուրիշ մարդ, որ ավելի լավ կսարքեր, գնար դիմեր իրան այդ կտային։ Քիչ կասկադը կտային։ Մի հատ է կտային են կողի լանջերը, որտեղ ըստ հատակագծի լինի կանաչ տարածք։ Կամ է 3-րդ տարբերակը, որը արդեն ասացինք, ախպեր ջան։ Էդգար Ղազարյան մեզ մեկնաբանություններին հուշում է, ասում է, ես հիշում եմ այդ դեպքը, ամեն դեպքում ձեզ էլ հիշեցնեմ, Նայիրի Սարգսյանը պատերազմի վերջին օրերին, նոյեմբերի 6-7 ընկած հատվածում ստացել է մի քանի միլիոն դոլար կանխիկ գումար, որի ճակատագիրը մինչ օրս հայտնի չէ։